մեր ռազմավարության պետք է ծրագրի մեջ ձևակերպված լինեն, թեկուզ պրեամբուլայի մեջ, հա, չեմ կարող դեռևս պատրաստ չէ կառավարությունը կոնկրետ գործողություններ ձևակերպել, այսինքն նշած երեք ուղղությունների համար, այսինքն երկրի վարկանիշի կամ հեղինակության բարձրացում, այսինքն հայկական տեխնոլոգիական բրենդի առաջխաղացում, երկրորդ ձեռներեցության զարգացում, ստարտափ շարժման հզորացում և երրորդ տեխնոլոգիական կրթության արմատական կտրուկ չգիտեմ, հանգուցային փոփոխություն այդ ոլորտում, որովհետև դա կամաց-կամաց չի լինում։ Եվ այն, ինչ որ իրականում կատարվում է այսօր, դա արմատական փոփոխություն է։ Ոչ, չի, չի իմացել նախարարը ռազմավարության մասին։ Բնականաբար նախարարը գիտի ռազմավարության մասին, մենք ներկայացել ենք ռազմավարությունը և հիմա նախապատրաստվում ենք նոր ռազմավարության ձևավորմանը, որը պետությունը չունի այսօր Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը ներկայացական տեխնոլոգիաների զարգացման ռազմավարություն չունի և պետք է դրա համար որոշակի ժամանակ։ Դե մենք պատճառ ենք ուզում հասկանանք, ինչու ծրագրում տեղ չի գտել։ Պատճառը ես չեմ կարող ասել, պատճառը միգուցե մտածենք արտաժամկետը դրա համար։ Պիտի հարցնեք, թող այդ հարցի պատասխանը տան նախարարը, որ կարող են տալ, հա, ես չեմ կարող այդ հարցի պատասխանը տալ, թե ինչպես են մտածել, բայց ես ճիշտ չեմ գնահատում այս տեսքով հաստատուկը հրապարակելը, որովհետև սա պետք է լինի մեսիջ նաև արդյունաբերության ոլորտին և ոլորտը պետք է իր խնդիրների լուծումը և իր նպատակները, իր ձերը տեսնի այս հաստատուկի մեջ, որովհետև այն ինչ որ մենք նախատեսում ենք անել և այն ինչ որ ձևակերպել ենք ռազմավարության ներքո, դա հեշտ չի անելը և կազմակերպություններ մի մասը շատ ավելի խորը, մի մասը շատ ավելի մակերեսային, բայց ներգրավված են, տասնյակ ընկերություններ ներգրավված են, ջանքեր են տապում Հայաստանի տեխնոլոգիական ոլորտի զարգացման համար։ Կարծում եմ ոչ միայն իրենց ձեռնարկությունների զարգացման, այլ հենց Հայաստանի տեխնոլոգիական ձեռնարկությունների զարգացման համար և Հայաստանի տեխնոլոգիական ոլորտի զարգացման համար։ Եվ պետք է կառավարությունը ինչ-որ հայտարարությամբ անպայման ասի, որ մենք ձեզ հետ ենք, բայց որպեսզի դա լինի ավելի արմատական և հիմնարար, դա պետք է լինի երկրի պետական տեխնոլոգիաների ոլորտի ռազմավարական ծրագիր և գործողությունները պետք է լինեն այս ծրագրից ելնելով։